Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք բիզնես խորհրդատու Արեն Ապիկյանին, բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր մեր օրակարգային կարևոր խնդիրներից մեկը սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակն է, որին նաև միջազգային կառույցներն են հետևում եւ իհարկե իրենց արձագանքն են տալիս։ Այ հետաքրքիր է իմանալ, թե այս իրավիճակը ինչպես կանդրադառնա մեր տնտեսության վրա, մասնավորապես ներդրումների մասով։ Խնդրեմ։ Ինչպես եւ յուրաքանչյուր ապակայունացնող գործողություն, իսկ ես սա դիտարկում եմ առաջին այդ տեսանկյունից, որ սա ապակայունացնող գործողություն է։ Դա դրական չի կարող անդրադառնալ ոչ տնտեսական վիճակի վրա, ոչ ներդրումների եւ ընդհանրապես, որովհետեւ ճգնաժամը, որ ասում են սահմանադրական, այ հիմա մենք կտեսնենք այդ ինչա իրականում, այսինքն մինչև այս պահ չկար այդ ճգնաժամը սահմանադրական, սահմանադրական ճգնաժամը կսկսվի հիմա, որովհետև եթե հաջողվի հանրաքվեով անցկացնել ուրեմն այդ որոշումը սահմանադրական դատարանի փաստացի կասեցման, հա, իրենց գործունեության կասեցման, մենք շատ երկար ժամանակ դեռ չենք ունենալու նոր սահմանադրական դատարան, որովհետև պետք է 9 անդամ ընտրվի, հա, մենք գիտենք, որ այս պահին նույնիսկ թափուր 2 հաստիկ կա համազգական դատարանի դատավորները, որոնք արդեն շատ երկար ժամանակ չեն լրացվում, ու դա դրանք նույնպես կա բարձ շատ բացատրություն, որովհետև Հայաստանում չկա այդքան մասնագիտացած, հա, ուրեմն դատավորներ, որոնք կարող են համապատասխանեն այդ պահանջներին համազգական դատավորներին։ Որ ասում եք ճգնաժամը նոր է սկսվելու, ի՞նչ է լինելու։ Դե, եթե փաստացի ուրեմն կստացվի, որ մենք հիմա ունենք 7, չէ՞, կարծեմ, եթե չեմ սխալվում, համազգական դատարանի դատավոր պետք է լինի 9։ Ուրեմն եթե 5-ը դուրս գա, կմնա 2։ Երկու դատավորը չի կարող ապահովել ուրեմն անհրաժեշտ քանակությամբ քվորում, հա, ձայներ որևէ որոշում կայացնելու համար։ Այսինքն բոլոր այն գործերը, որոնք քննվում են այսօր համանրական դատարանում, իրանք պարզապես կկանգնեն, որովհետև պետք է արագ ուրեմն բոլոր մարմինները, հա, իսկ մենք գիտենք, որ 3 ուրեմն մարմին են առաջադրում տեխնացուն են համանրական դատարանի, դա ազգային ժողովն է, դա կառավարությունն է եւ դա նախագահն է երկրի, հա։ Ուրեմն բոլորը պետք է բավական քանակով առաջադրեն տեխնացուներ, որպեսզի շատ արագ լրացվի այդ գոնե 7 ուրեմն դատավորի հաստիկը, որպեսզի կարողանա գործունեություն իրականացնել համանրական դատարանը։ Տնտեսության մասով սա ինչպես է անդրադառնալու տնտեսությանը եւ արդյոք մենք արդեն ազդեցություններ բացասական առումով չունենք տնտեսության վրա։ Մենք ունենք բացասական առումով միշտ տնտեսության վրա ազդող բաներ, որովհետև մեր երկիրը ընդհանուր առմամբ ինքը ներդրումների բիզնեսի համար շատ հետաքրքիր երկիր չի հանդիսանում եւ երբևիցե այս 30 տարվա մեջ բացառությամբ մի քանի տարի մենք չենք ունեցել իրոք ինչ որ տենց տպավորիչ տնտեսական աճ, հա։ Իսկ Հայաստանի նման փոքր երկրի համար մեր նման ուրեմն աղքատ կրկնում են բազմաթիվ խնդիրներով, հա, այսինքն փոքր շուկա է, որտեղ սպառողները քիչ են, փակ սահմաններ ունենք, արտահանումը լուրջ խնդիրներ է, որտեղ նոր լոգիստիկան է թանկ, յուրաքանչյուր պահի կարող է պատերազմ ստեղծվի, այսինքն ամեն տեսանկյունից Հայաստանը ինքը շատ խնդրահարույց է ներդրումների համար, հա, եւ մենք պետք է շատ լուրջ ջանքեր գործադրենք, որպեսզի ներդրողին համոզենք, ինչու ինքը պետք է Հայաստանում ներդրում անի։ Այնպես չի, որ դա հնարավոր չի, բայց մենք դա երբևիցե չենք կարողացել արել ճիշտ ձևով, որպեսզի ասենք, ես խոսում եմ ներդրումների մասին, ես ինքնատուրում տասնյակ կամ հարյուրավոր միլիոնավոր դոլարներ, այսինքն խոսքը չի գնում սրճարանի կամ չգիտեմ խանութի մասշտաբի ներդրումների մասին, որոնք միշտ էլ եղել են եւ լինել, այսինքն փոքր եւ միջին բիզնեսը Հայաստանում բավական զարգացած է, բայց դա այն ներդրումները չեն, որոնք կարող են տնտեսությանը լուրջ եւ կտրուկ աճ տալ, հա։ Խոսքը գնում է պետք է նոր գործարաններ, պետք է նոր արտադրություններ, պետք է բիզնեսներ, որոնք կստեղծեն հարյուրավոր աշխատատեղեր, հա, ոչ թե 1, 2 կամ 5։ Այնպես որ յուրաքանչյուր կրկնում եմ նմանատիպ գործողություն, ինքը ավելի է բարդացնում այդ process-ը, որովհետև սահմանադրական դատարանը, այո, ինքը անմիջապես շատ չի առնչվում տնտեսական վեճերի հետ, որովհետև սահմանադրական դատարանը հիմնականում տնտեսական վեճերը չեն հասնում։ Բայց այնուամենայնիվ դա այսօր դատական համակարգի մի մասն է կազմում եւ յուրաքանչյուր այդպիսի ոտնձգություն դեպի դատական համակարգ ինքը ներդրողին պետք է որ անհանգստացնի, որովհետեւ ներդրողի համար շատ կարեւոր է որ երկիրը որտեղ ներդրում է անում ունենա անկախ դատական համակարգ, հա, եւ ուժեղ դատական համակարգ։ Պարոն Ապիկյան, եթե մենք խոսում ենք այն մասին, որ այսօր Հայաստանում շատ քիչ է գումար մտնում եւ ասվում է նաեւ հակառակը, որ գումարը փախչում է Հայաստանից, հետևանքները ինչպիսին կլինեն, հնարավոր է, որ մի օր պետական համակարգում թեկուզ օրինակ աշխատավարձերի խնդիր լինի եւ նմանատիպ այլ խնդիրների առաջ կանգնենք։ Պետական համակարգի մասին մենք խոսում ենք պետական բյուջեի մասին, այսինքն եթե պետական բյուջեն բավականին մուտք չունենա, ուրեմն բոլոր այն ծրագրերը, որ պետությունը իրականացնում է, եւ աշխատավարձերը, որ վճարվում է բյուջեից, իրենք կարող է ուրեմն պետության համար դառնա բեռ, հա, այսինքն դժվարություն ունենան։ Այսօր մենք այդ խնդիրը չունենք այս պահին, հա, որովհետեւ դեռևս բյուջեի մուտքերը բավարարում են պետական համակարգի ամենատեղպես պայելուն, բայց նախքին մի քանի տարվա ընթացքում մենք միլիարդավոր դոլարների վարկեր ենք ներգրավել հենց նաեւ այդ պատճառով, որտեղ մենք պետք է պայել պետական ապարատը, բանակը, ոստիկանությունը, սոցիալական ուրեմն ֆունկցիաները կատարել, հա, թոշակներ տալ եւ այլն եւ այլն։ Այսինքն բնականա այսպիսի տնտեսությամբ, այսպիսի կառուցվածքով տնտեսության մենք չենք կարող ապահովել այդ բավական մուտքը, այսինքն մենք ստիպված ենք լինելու ամեն անգամ վարկավորվել, որպեսզի պետությունը կարողանա իր ֆունկցիաները կատարել։ Որպեսզի դա տեղի չունենա, մեր տնտեսությունը պետք է սկսի աճել եւ այդ աճի շնորհիվ պետք է ուրեմն ավելի մեծ հարկային մուտքեր կան բյուջե, որպեսզի որտեղ փողը օդից չի գալի, փողը ինչ-որ տեղից է գալի։ Մենք աշխատում ենք, հարկեր ենք վճարում եւ այդ վճարները հետո գնում է այդ հարկերը գնում է պետական բյուջե եւ այդտեղից բաշխվում է ուրեմն տարբեր ծրագրերով պետական, հա, պետական ապարատին է գնում, թոշակներին է գնում, չգիտեմ, բժշկական ապահովությանը, բանակին եւ այլն եւ այլն։ Այսինքն տնտեսությունը պետք է աճել, մեզ օթի պես պետք է ներդրումներ, ու մեծ ներդրումներ, այսինքն կրկնում եմ, խոսքը չի գնում նրա մասին, որ ինչ-որ չգիտեմ, սփյուռքը հայ գալիս է Երևանի կենտրոնում ռեստորան է բացում, հա, այսինքն դա չնչին ներդրում է, նմանատիպ ներդրումներով մենք կյանքում չենք կարող կտրուկ աճ կամ այսպես կոչված հեղափոխական, հա, տնտեսական հեղափոխություն ունենալ կամ հեղափոխական աճ գրանցենք։ Նիկոլ Փաշինյանը ամեն անգամ ասում է, որ մենք այսօր փողի խնդիր չունենք եւ բյուջեում փող կա։ Այդ դեպքում ինչու այսօրվա կառավարությունը չի կարողանում իր ռազմավարությունը տնտեսական այնպես մշակել, որ այն խնդիրները, որոնք այսօր օրհասական են, չլինեն։ Նայեք, փող կա բյուջեում, պետք է հասկանալ ինչի մասն է խոսքը գնում, այսինքն փող կա, որպեսզի մենք մեր կարիքները հոգանք, հա, այսօրվա։ Հնարավոր է, որ այդպես է, հատկապես անցած տարվա եթե հաշվի առնել հսկայական մուտքերը, որոնք նաև եկել են տարբեր ձևերով, օրինակ մեքենաների ներմուծումից, որ այսօր այս տարի արդեն չեն լինելու, հա, այսինքն փողը գալիս է բյուջե, դու սկսում ես այդ փողը ծախսել, հա, այսինքն եթե դու հատկապես գնում ես ուրեմն աշխատավարձերի բարձրացման, պետական սեկտորում թոշակների բարձրացման եւ այլն, դու մյուս տարի չես կարող կրճատես։ Այսինքն եթե դու այսօր փողը եկավ, դու դրա արժին աշխատավարձը բարձրացրես, դու մյուս տարի պետքա բավական գումար ունենաս, որ նույն աշխատավարձը տաս, հա, այսինքն դե այս տարի շատ ունենք, եկեք բարձրացնենք, մյուս տարի չենք ունենա, կրճատենք։ Չի աշխատում տենց։ Ուրեմն որպեսզի դու մշտական կարողանաս այդ բանը ապահովես, հա, սոցիալական ապահովության տեսանկյունից թոշակները պետք է բարձրանան, հա, ժամանակի ընթացքում, որովհետև գոյությունն է ինֆլյացիա եւ այլն գնաչ, որ պետք է դու ապահովես մինիմալ ուրեմն քո քաղաքացիների համար սպառողական բան, զամբյուղի գումար։ Դու ուրեմն պետք է ամեն տարի հաշվի առնելով այդ գնաճը կարողանաս բարձրացնել, դրա համար քո մուտքերը պետք է շատանա։ Այս մուտքերը շատանում է, ելեմ ասում, մենակ հարկերից, հա, հիմնականում կամ եթե դու պարտք ես անում։ Եթե մենք ուզում ենք այդ պարտքի ասեղից իջնենք, հա, որովհետև մենք այս քանի տարի ցավոք սրտի եւ ես դա ուրեմն ասում եմ հիմնական մեղադրանքը նախկին կառավարությանը եւ նախկին իշխանություններին նա է, որ կտրուկ ավելացնելով արտաքին պարտքը համախառը ներքին արդյունքը մնացել է համարյա նույնը, այսինքն ինչ մենք ունեցել ենք 2008 թվին, հա, երբ որ Քոչարյանը իշխանությունը հանձնեց Սերժ Սարգսյանին, համարյա նույն հնայով ինքը հանձնել է իշխանությունը, այսինքն 10 տարի մենք դոփել ենք տեղում իրականում, բայց միաժամանակ դրա հետ մենք հսկայական պարտքեր ենք արել եւ մեր հնայի վրա ուրեմն հնայի համեմատ պարտքերը եղել են Քոչարյանի ժամանակ 15% մոտ չափ, հա, հասել է մոտավորապես 60%-ի, այսինքն հսկայական բեռ ենք ավելացել մեր վրա պարտքային, պարզապես կերել ենք այդ փողը, պարզասենք, հա, իսկ երբ որ ասում եմ կերել ենք, ես ինքնատիպ չունեմ իշխանության ներկայացուցիչները, մենք բոլորս ենք կերել, այսինքն 3 միլիոն բնակչություն ինչ որ ձևով կերել է, որտեղ մի մասը գնացել է թոշակի, մի մասը գնացել է բանակին, մի մասը գնացել է ոստիկանության, իսկ մենք ուղղակի 10 տարի պարտքով ենք ապրել իրականում, այսպես կարելի է ասել։ Հիմա մենք պետք է այդ ասեղից իջնենք, այդ ասեղից իջնելու համար կա ընդամենը մի ճանապարհ, հա, դա նոր ուրեմն ներդրումներն են եւ նոր ֆինանսական հոսքերը, որ պետք է գան դեպի Հայաստան։ Այսօր մենք ունենք այո փողի արտահոսք բանկերից եւ դա տեղի է ունենում մի պարզ պատճառով, նախ Այո, նախկին իշխանության հետ փոխկապակցված կամ նախկին իշխանության ներկայացուցիչների կամ իրենց հետ փոխկապակցված բիզնեսմենների շատերը հիմա իրենց անվտանգ չեն զգում եւ նրանք իրենց փողերը երկրից հանում են, հա, որպեսզի վաղը մյուս օրը ուրեմն իրենց հետևից չգան, հա, այդ փողերի, դա մեկ, հա, դրա հետ միասին ուրեմն չեն գալի այդ նոր ներդրողները, որոնք պետք է փողերով գան Հայաստան եւ բիզնես դնեն, դրա համար մենք ունենք այդ արտահոսքը։ Ինչ պետք է անել, պետք է կառավարությունը շատ լուրջ սկսի մտածել կոնկրետ ներդրումային ծրագրերի մասին, որով ինքը կարողանա ներգրավել ներդրողները։ Այսինքն դա աշխատում է հետևյալ ձևով. դու պետք է սկզբից գնահատես քո ռեսուրսները, այսինքն ինչ ունես դու երկրում, որը կարա հետաքրքիր լինի ներդրողին, հա։ Ուրեմն պետք է կազմել կոնկրետ ծրագրեր, այսինքն բոլոր ոլորտներում, հա, կարելի է վերցնել հանքարդյունաբերությունը, կարելի է վերցնել գյուղտնտեսությունը, կարելի է վերցնել туриզմը, չգիտեմ, ծառայությունները, հա, այսինքն որտեղ մենք ունենք IT-ին, հա, որտեղ դու ունես ինչ-որ պոտենցիալ։ Եվ օրինակ գազի եւ նավթի ոլորտում մենք պոտենցիալ չունենք, այսինքն դու չես կարող։ Բայց այդ ոլորտում տարբեր ծրագրեր են անում։ Հա, բայց IT-ն կրթություն, դրսում եւ այլն։ IT-ն պետք է հանգիստ թողել, IT-ն ինքն իրանով կզարգանա։ Ինչու՞, որովհետեւ դա հիմնականում ամեն դեպքում ինքը կապված է մարդկային ռեսուրսի հետ, հա, մարդկային կապիտալի հետ, ինքը կապված չի քո բնական ռեսուրսների հետ, հա, ու պետությունը այնտեղ շատ անելիք չունի, ինքը կարող է միայն լավ պայմաններ առաջարկի հարկային տեսանկյունից, հա, որ հարկերը ավելի ցածր լինեն IT ոլորտի համար, որ Հայաստանում գալիս են եւ նոր ներդրումներն անում եւ այդպիսի ծրագրեր կան, հա, այսինքն այդ տեսանկյունից IT-ն ինքն իրենով բավականին լավ աճել է այս քանի տարվա ընթացքում, այնտեղ մենք մի ուրիշ խնդիր ունենք, այնտեղ մենք հենց ունենք մարդկային կապիտալի պակաս, այսինքն այսօր կան մոտ 2000, եթե չեմ սխալվում, թափուր աշխատատեղեր IT ոլորտում, որը մենք չենք կարողանում լրացնել, որտեղ մասնագետ չկա շուկա։ Այստեղ պետությունը պետք է կրթության միջոցով զարգտա IT-ին, այսինքն պատրաստի ավելի շատ մասնագետներ, հա։ Իսկ օրինակ, մենք ունենալով Թումոյի նման լավ, ուրեմն ծրագիր, որտեղ երեխաները 12 տարեկանից մինչև 18 գնում են սովորում են, շարունակություն չկա դրա, այսինքն 18 տարեկանում այդ երեխան Թումոյից դուրս է գալի ու գնում է բանակ, հա, իսկ բանակից ինքը կվերադառնա 2 տարուց, ինքը կուզենա զբաղվի դրանով, չի ուզենա։ Իսկ բուհերը հայաստանյան այսօր պատրաստ են այդ ոլորտում լավ մասնագետներ, մրցունակ մասնագետներ տալու։ Չեմ կարծում, որովհետև մրցունակ մասնագետ այսօր շուկայում, այսինքն պետք է իրոք լավ մասնագետներ պատրաստել, մեր բուհերից, չգիտեմ, երևի մենակ պոլիտեխնիկն որ ինչ-որ այդ բանը ունի ուղղությունը, հա, այստեղ պետք է նաև տեխնոլոգիական համալսարանա պետք անպայման Հայաստանին գոնե մի հատ, հա, այսինքն մեր հարևան Վրաստանը հսկայական համալսարան է բացում տեխնոլոգիական եւ ես ձեզ ասեմ բազմաթիվ հիմա երեխաներ Հայաստանից ուզում են գնան Վրաստանում սովորեն, հա, այսինքն մենք պետք է այստեղ ապահովենք այդ պայմանները, որովհետեւ եթե իրանք երկրից դուրս եկան, արդեն ոչ մի երաշխիք չկա, որ իրանք հետո կվերադառնան, որովհետեւ հենց այդ երկրից իրենց կարող է տանեն արդեն աշխատելու ուրիշ երկրներ։ Պարոն Ապիկյան, արդեն հարակվեի մասին որոշումը կայացվեց եւ 2.7 միլիարդ է ծախսվելու հարակվե անցկացնելու համար։ Մեզ այսօր հաշվի առնելով այն խնդիրները, որ մենք ունենք եւ ընդհանրապես մեր իրավիճակը, այսօր պետք է նման ծախս թույլ տալ, դա արդարացված է։ Նաև եթե խոսում ենք ներողություն այն մասին, որ դա ինչ-որ խախտումներով մենք հասանք այդ ճանապարհին։ Ես իրավական կողմը ուզում եմ մի կողմ թողել, որովհետև այդտեղ տարբեր կարծիքներ կան, թող դա իրավաբանները գնահատեն այդ ճանապարհը իրավական, հա, որ մենք այդտեղ հասանք։ Ես ուրիշ հարց ունեմ։ Եթե մենք նախ դա սահմանադրական փոփոխությունների մասին չի այս հանրակրվեն։ Ես երկու ձեռքով կողմ կլինեի, եթե սահմանադրական փոփոխությունների համար անցկացվեր հանրակրվե եւ այսօրվա իշխող կուսակցությունը, որ նախկինում ընդդիմություն էր եւ այդպես սուր քննադատում էր Սերժ Սարգսյանին եւ հանրապետականներին այս համանացան համար, հետ խաղացներ, հա, այսինքն ասել, որ մենք համարում ենք, որ այս համակարգը լավ է, չի, սուպերվարչապետություն Հայաստանին չպետք է լինի, Սերժ Սարգսյանի վրով կարած կոստյումը ուրեմն եւ այլն, այդ բոլոր խոսքերը, որ իրանք այդ բարձր միշտ արտասանել, իրենք պետք է հիմա ապացուցեն աշխատանքով, որ իրենք դրան դեմ են։ Անցել է արդեն համարը 2 տարի, որևէ քայլ դեռևս, բացի նրանից, որ ստեղծվել է հանձնաժողով, բայց այդ ստեղծվել է հանձնաժողով, մենք լսում ենք շատ երկար, հա։ Ուրեմն Վլադիմիր Պուտինը մի ամիս առաջ, մի շաբաթվա մեջ, ուրեմն հերիքչի կառավարություն փոխեց մի քանի օրվա մեջ, մի հատ էլ համանրական փոփոխությունների փաթեթ մտցրեց, ուրեմն Պետդումա քննարկման, հա, եւ դա տևեց մի շաբաթ։ 2 տարի ինչ են անում այս մարդիկ։ Եթե իրանք այդպես դեմ էին այն համակարգին, որը ստեղծել է Սերժ Սարգսյանը, իրանք պետք է վաղուց ու առաջնահերթ հարցերից մեկը պետք է լիներ դա։ Առաջնահերթ հարցերից մեկը պետք է լիներ դեմ, որ այս կառավարման ուրեմն մոդելը Հայաստանի համար վատ է, վնաս է եւ այլն, որ իրանք այդքան քննադատել են եւ պետք է իրանք առաջարկեին այդ համանրական փոփոխությունները, հիմա մենք վաղուց արդեն պետք է հանրակրկիտ ունենանք։ Դե գուցե ուզում էին մի հատ աշխատեին այս մեթոդով, այս ձևով նոր հասկանային։ Դե աշխատեցին ու դուրները եկավ, հա, որովհետեւ բազնես, որ Սերժ Սարգսյանի համար էր վատ սուպերվարչապետությունը, բայց Նիկոլ Փաշինյանի համար շատ է լավ այդ սուպերվարչապետությունը, հա։ Եվ եթե այդ թեմայով լիներ հանրակրկիտ, ես 2-0-ով կողմ կլինեի, կասեի հա լուրջ ինչ-որ փոփոխություններ առաջանում, բայց ես հանրակրկիտ ընդհանրապես նրա մասին է, որպեսզի Hrayr Tovmasyanն աշխատանքից հեռացնեն։ Այսինքն պետությունը կծախսի 2.5 միլիարդ դրամ, որպեսզի նրա համար, որ ազատվի Hrayr Tovmasyanից, այսինքն ինչքանով է դա էֆեկտիվ պետական ծախսը։ Եթե Hrayr Tovmasyanն այլևս չլինի, տնտեսության վիճակը ավելի լավ է լինելու։ Բացարձակ կապ չունի Hrayr Tovmasyani, նախ եկեք սկսենք նրանից, որ Samandukan de taină, tântește că în vorbe veceri, et cam tântește, ne tântește pe spațiul să capesc capșun. Te ai pisi pașara bănuțun nerbeți. Vreau să amână de la candidatarani hangarume. Ne chișmeng nu în barere, hostme de efort pentru că azgan jovo bătrel, ha? Mici vazgan jovo, nu mi s-a pisi mem car Facebook-ul, ma mici vazgan jovo ce servi nerdrum nercengalu, ha? Eto et meme șaurna cu et bolomnat. Nikol Pashinyan șantajista. Այսինքն ինքը միշտ շանտաժով է բոլոր իր բաները իրականացել, ինքը շանտաժով եկել է իշխանության, հա, ինքը սկզբից ժողովրդին է շանտաժարել, որ ինձ եթե ձեն չտակեն հները չեն գնա, եկեք ինձ ձեն տվեք, իսկ հետո ժողովրդով շանտաժանում ուրեմն իր բոլոր ընդդիմադիրներին, հա, հիմա ինքը տեն շանտաժարեց Կարեն Կարապետյանին, որը հնարավորություններ Սերժ Սարգսյան գնալուց հետո մնար վարչապետ, հա, որպես փոխվարչապետ, բայց ինքը շանտաժանելով չթողեց, դա մենք հիշում ենք ժողովրդի հանել, ժողովրդի անունի, ժողովրդի ընտրյալը ես եմ եւ այլ, եթե ես չլինեմ վարչապետը, ցավ մենք հիշում ենք։ Հետո ինքը նույն շանտաժով ուրեմն ազգային ժողովը շանտաժարեց, որ ազգային ժողովը հրաժարական տա։ Հիմա ինքը շանտաժանում ժողովրդով շանտաժանում Սահմանադրական դատարանին, հա, այ հիմա մենք կտեսնենք ապրիլի 5-ին, ու ես շատ կուզեմ, որ ձախողվի այս հանրակրկիտ, ոչ այնքան Hrayr Tovmasyani մնալ չմնալու պատճառով, այլ որ պետք է այդ սառը ցնցուղ, ոնց որ ասում են, այս իշխանությունը պետք է ստանա, հա, որպեսզի ուշքի գա։ Այսինքն ես կարծում եմ, որ այս իշխանությունը պետք է ուշքի բերել, ու օր առաջ, ու հենց նույն ժողովուրդը դա պետք է անի, ժողովուրդը պետք է ցույց տա իրան, որ այլևս ինքը իր անունից իր անձնական խնդիրները չպետք է լուծի, հա, եւ ինքը պետք է սկսի վերջապես զբաղվել նրանով, ինչի համար նրան ժողովրդի իշխանության է բերել։ Այս իրան ժողովրդի իշխանության է բերել, որպեսզի իր կյանքը լավանա, իր կյանքը փոխվի դեպի լավա, ոչ թե ինքնալի կյանքը լավանա։ Ժողովրդի մասին խոսեցիք, այսօր Հայաստանը տարբեր խնդիրներ ունի, բայց իշխանությունները կարծես թե օրակարգ են վերում այլ հարցեր եւ շատ ժամանակ ասում են, որ դրանք իրականում շեղող հարցեր են, շատ ավելի կարեւոր հարցերից։ Ի վերջո, այսօրվա մեր հասարակության մոտ կտեսնենք, որ հենց հասարակությունը իշխանությանը կբերի պատասխանատվության դաշտ եւ այլևս ամենակարևոր հարցերից, օրակարգային հարցերից ուշադրությունը չի շեղի այն հարցերի վրա, որոնք հենց իշխանությունն է առաջ բերում։ Դեսեք, դրա համար պետք է նույն ժողովուրդը ինչ-որ քայլ անի, հա, այդ եմ ասում, պոպուլիստների մղձավանջը դա ուրեմն բանն է, իր վարկանիշի անկումը, հա, պոպուլիստը ինչա պոպուլիստ կոչվում, հա, որովհետև ինքը ամեն ինչ անում է նրա համար, որ դուր գա ժողովրդին, հա, այսինքն ոչ թե այն ինչ որ ճիշտ է երկրի համար, այն ինչ որ ժողովրդի դուրը գալիս է։ Հիմա մենք ունենք դասական պոպուլիստական կառավարություն։ Եվ դա միայն Հայաստանի խնդիրը չի, իրականում այսօր աշխարհում հիմնականում պոպուլիստներն են գալի իշխանության, եւ դա էլ ունի իր բացատրությունը որոշակի, որովհետեւ նաեւ սոցիալական ցանցերն են դրան նպաստում եւ այլն։ Հասանելի է դառը իշխանությունը, ի շնորհիվ սոցիալական ցանցերի իշխանությունը դառը հասանել է, իսկ կարելի է գնալ եւ ցենց ձեռ տալ, հա, այդ մարդուն։ Առաջ դա ինչ չէր։ Առաջ եղել է իշխանություն եւ եղել է ժողովուրդ, հա, հիմա այս sense շատ մոտեցել են իրար համենայն դեպս, կամ կա այդպիսի ուրեմն բան, ոնց որ մարդկանց մոտ պատրանք, որ այդ դա այդպես է, դա իրականում այդպես չէ, բայց կա այդպիսի պատրանք, որ հեսա, այս Նիկոլա լայվա, ես կարամ մտնեմ տակը կոմենտ գրեմ եւ այլն, հա, եւ մարդիկ բառացիորեն եւ քաղաքական գործիչները ընկել են լայքերի հետևից, այսինքն եւ կյանքում եւ սոցիալական ցանցերում, հա, քանի լայք կհավաքի իրանց ասածը կամ արածը, հա, եւ մեր աչքերի առջեւ ուրեմն սոցիալական շնորհեր, սոցիալական ցանցերի շնորհիվ եղավ այսպես կոչված հեղափոխությունը եւ հիմա մենք ունենք դասական ուրեմն այդ Facebook-օկրացիան, այսինքն Նիկոլ Փաշինյանը երկրի Facebook-ով է կառավարում, հա, եւ ինքը իր որոշումները կայացնում է։ Թվերի չափով են ասում, որ Șo aiscan mart, ce ghitem, ne vor pofti saman. De naik, de-aia tehnologia, aici când dus căzbiți sociale ca în sansării mijloțov, fake-eri mijloțov, stăhțumesc, uremen, IPC, patkeri vor inșor hasare ca campanci, ca inșor bani, dar șat hashtag s-or stăhțele. Ha, duc aras inșor tema câțes Facebook, dacă uremen haurat fake cări, ha, mervar ceapă tiște sasun, evalen, evalen, ev, մարդկանց համար ով անտեղյակ է դրանից կարող է ստեղծվի տպավորություն, որ իրոք մարդիկ դա են ուզում, հա, կամ ինչ որ հարցում անցկացնեն, ուզում եք արդյոք, չգիտեմ, որ համանadrական դատարանը լուծարվի, հա, օրինակ, հա, հիմա բազմաթիվ տենց հարցումներ կան, նույն ֆեյքերով լցվում է բավական քանակի ձայն, որտեղ 80% ասում է հա, 20% ասում է չէ, ես ստեղծվում է տպավորություն, որ ժողովրդի 80% ուզում է, բայց դա իրականություն չի, դա ուրեմն տեխնոլոգիա է եւ շատ մարդիկ ցավոք այո, ով որ անտեղյակ է տեխնոլոգիան ոնց է աշխատում, դրան հավատում են։ Այ հիմա կտեսնենք հանրակրթարանում ֆեյքերով չեն կարողանալու ցաներ հավաքեն։ Հույսով եմ նաեւ չեն գնա կեղծիկների։ Այսինքն, բայց դա մենք շատ լավ կտեսնենք, կհավաքին։ Հիմա եթե ապրիլի 5-ին հանրակրթարան տեղի ունենա եւ այնպես լինի, ինչպես որ պլանավորել են իշխանությունները եւ այոն անցնի։ Ապրիլի 6-ից ինչպիսի կյանք է ունենալու Հայաստանի Հանրապետության սովորական քաղաքացին։ Ոչ մի բան կունենա նույն իրավիճակը, որ ունեցել է վերջի տարիների ընթացքում եւ որից մի դժգոհել են եւ ինչի պատճառով հեղափոխություն են արել, մի անց այս երկում կունենա ամբողջական իշխանություն։ Եվ ես նույնպես միշտ այդ մարդկանց փորձում եմ բացատրել, որ Ժորժը հարցը Hrայր Թովմասյանի, Նիկոլ Փաշինյանի մեջ չի։ Հարցը համակարգային է։ Պետական ինստիտուտներ կան, որոնք պետք է իրար հետ անկախ գործեն։ Եթե դուք չեք ուզում ապրեք միապետության կամ բռնապետության ներքո, դուք դժգոհ եք նրանից, որ Սերժ Սարգսյանն ունի ամբողջական իշխանություն, կարող է ուրեմն ճնշի ազգային ժողովը, դատավորներին, դատարաններին եւ այլն։ Դուք դրա համար դուք եկաք փողոց, դրա համար եք Սերժ Սարգսյանին քշել։ Այո, իսկ հիմա դուք նույն ինստրումենտը տալիս եք Նիկոլ Փաշինյանի ձեռը։ Ինչի համար, որտեղ Նիկոլ Փաշինյանը ավելի լավն է, քան Սերժ Սարգսյանը։ Այսինքն մենք լավով ու վատով ենք մարդկանց գնահատելու։ Ես իրան սիրում եմ կամ չեմ սիրում, իրա մուրուքը սիրուն է, այս նրա ականջները տգեղեր։ Չէ, այս եթե այդ մակարդակի է մարդկանց պատկերացումները իշխանական համակարգի, պետականության, պետական ինստիտուտների մասին, մենք շատ ուրեմն ծանր վիճակում են գտնվում որպես երկիր, որովհետև նույնպես կվարվի նաև մյուս իշխանությունը, հետո այն մյուսը, ամեն մեկը կգա եւ Իրանով կկարի ուրեմն եւ պետական ինստիտուտները եւ համանadrությունը եւ այլն եւ այլն։ Այսինքն պետք է կանգ առնել այստեղ։ Հիմա այսօր մենք ունենք իրավիճակ, երբ փաստացի ընդամենը մի պետական ինստիտուտ կա, որը չի ենթարկվում Նիկոլ Փաշինյանի եւ դա համանadrական դատարանն է։ Եվ դա լավ է, որ կա այդպես ինստիտուտ, որը ամեն պահի կարող է ասի ստոպ, մի րոպե, հա, ուրեմն սա պետք չի առաջ գնալ, կամ սա հակասում է համանadrությանը եւ այլն եւ այլն։ Իսկ կան բազմաթիվ հարցեր, որոնք կարող են առաջ բերվել այսօր, եւ եթե դրա դիմադրություն դրան չլինի, օրինական դիմադրություն է, օրինական ճանապարհով, մենք կարող ենք աննա շատ լուրջ խնդիրների առջեւ։ Պարոն Ապիկյան, այսօր ոչ միայն տնտեսության մեջ, ոչ միայն սոցիալական տարբեր հարցերի հետ կապված, ոչ միայն դատական համակարգում, նաև բանակում շատ հարցեր կան, երբ իշխանությունը կարծես թե պատասխանատվությունը իր վրայից գցում է եւ ասում է, որ այս հարցերը եղել են, խնդիրները կան, բայց պատասխանատուն մենք չենք։ Ինչու է այսպես վարվում իշխանությունը։ Կրկին նույն պոպուլիզմի պատճառով, որովհետև ավելի հեշտ է պատասխանատվությունը ցրել, գովերայից եւ ասել ես դրա հետ կապ չունեմ, ես մեղավոր չեմ, կամ այդ խնդիրներին լուծում տալ, որովհետև կան բազմաթիվ խնդիրներ, որոնք պահանջում են կամային որոշումներ, բայց այդ որոշումները շատ հաճախ կարող են դուր չգալ ինչ որ մի բնակության շերտի, ինչ որ մի ոլորտի, ինչ որ եւ այլն, ինչպես մենք տեսնում ենք, հա, ասենք գյուղացիների դեպքում այս սպանդանոցների, հա, չգիտեմ այնտեղ եւ այլն, բայց պոպուլիստը չի կարող ոչ մի որակային փոփոխություն մտցնել եւ ոչ մի իրական բարեփոխում բերել, եթե ինքը առաջնորդվում է միայն իր վարկանիշի ուրեմն բանով, իր վարկանիշը կընկնի այդ գործողությունից, թե չէ, որտեղ իսկական ուրեմն ռեֆորմատորը, հա, իսկական ուրեմն բարեփոխողը, ինքը չի նայում նրան, թե ինչ է մտածում ժողովուրդը իր այս կամ այն գործողության մասին, ինքը անում է այն ինչ որ ճիշտ է երկրի համար, հա, ինքը գիտի որ սա ճիշտ է, ինքը դա անում է, այո կլինեն դժգոհներ, հա, հիմա սպանդանոցների թեման եթե դու հավատում ես որ դա ճիշտ է, դու պետք է անես անկախ նրանից ինչքան մարդ դժգոհ կլինի գյուղերում։ Հիմա չնայած ջանքերին այսօրվա իշխանության վարկանիշը չի ընկել։ Անկել է, ինձ թվում է շատ կտրուկ։ իրականում ու ես էլ եմ ասում այս ապրիլի 5-ի հանրակրվեն շատ լավ դրա բանը կլինի ցուցիչ կլինի եւ ես շատ կուզեմ տեսնեմ քանի մարդ կգնա ընդհանրապես եւ հնարավոր կլինի Նիկոլ Փաշինյանին չնայած իր բոլոր ջանքերին որ ինքը հիմա դրան կուղի հա այսինքն մենք արդեն սկսել ենք կարոզարշավը չնայած դեռ օրենքով նախատեսված ժամկետը չի սկսել ու ինքը գնալու անձամբ սկսելու է քարոզել ես վստահ եմ մենք իրեն տեսնելու ենք բեմերի վրա տարբեր քաղաքներում այն նաև Նիկոլ Փաշինյանը կոչ արեց որպեսզի Սփյուռքից գան այստեղ եւ հանրակրվեին մասնակցեն հետո դա ասաց որ լավ է туриզմի համար կգան այստեղ գումարներ կծախսեն մեր երկրի համար լավ է նոր այսպես туриզմի ճյուղ է ուզում եթե դրան լուրջ նայել լուրջ հայացքով դա երկե աբսուրդային է որովհետեւ ես չեմ կարծում որ ինչ որ չգիտեմ տասնյակ հազարավոր մարդիկ գալու են արտասահմանից հայեր մասնակցեն ընտրություն հանրակրվեն երկրորդը եթե խոսալ լուրջ ես ընդհանրապես չեմ հասկանում ինչ իրավունք ունեն մարդիկ որոնք ապրում են դրսում այսօր որոշեն Հայաստանի քաղաքացին Հայաստանում ոնց պետք է ապրի, որովհետև իմ խորին համոզմամբ մարդը ով չի ապրում Հայաստանում, ով որ չի աշխատում ստեղ, չի մեծացնում երեխաներին, չի իր երեխաները չեն ծառայում բանակում, ինքը չի վճարում հարկեր, այսինքն այս երկրի հետ բացի նրանց որ ունի կապուտ պասպորտ, ոչ մի առնչություն չունի այլևս։ Ինքը իրավունք չունի որոշի հայերը Հայաստանում ոնց պետք է ապրեն։ Ես ավելի շուտ իրավունք կտայի Հայաստանում ապրող արտասահմանցիներին մասնակցել ուրեմն ընտրություններին, քան Հայաստանի քաղաքացիներին, որոնք չեն ապրում Հայաստանում, որտեղ նրանք գոնե արժեք են ստեղծում Հայաստանի, նրանք ստեղ ապրում են, աշխատում են, հարգեր են վճարում, նրանք ավելի շատ իրավունք ունեն ստեղ, քան են հայերը, որ Հայաստանի իրենք են։ Այսինքն այս ընտրական туриզմի մասին Փաշինյանի առաջ քաշած այդ միտքը ուղղակի արդարացում էր երևակայում այդպես ասել։ Հերթական պոպուլիստական ուրեմն հայտարարություն, հա։ Եվ ինձ թվում է նաև ինքը փորձում է այդ բանով ինչ որ շատացնի ցաների քանակը, չնայած ինձ թվում է որ ինքն էլ է հասկանում որ դա չի աշխատելու, այսինքն մարդիկ չեն գալու Ամերիկայից, այդտեղ Hrayr Tovmasyanին աշխատանքից ազատելու համար։ Աջակիցներ չունի։ Նու աջակիցը մի բան է ունենալ, բայց հազարավոր դոլարներ ծախսել գալ նրա համար, որ Hrayr Tovmasyanն իր պաշտոնը լքի, ինձ թվում է այդքան ոչ թե աջակիցքան հիմար չկա այլևս աշխարհում։ Եվ անփոփելով այսօրվա մեր զրույցը, նաև այն իրավիճակը, որն այսօր ունենք, իշխանությունների վարած քաղաքականությունը, ինչու ի վերջո այսօր իշխանությունը չի կարողանում կատարել բոլոր այն խոստումները, որը մինչև հեղափոխությունը եւ այդ սկզբում տալիս էր։ Ռեսուրսներ չունենք, ուղղակի կամք եւ ցանկություն չունի իշխանությունը, թե ուղղակի չի կարողանում։ Նո, բոլորը իրար հետ ես կասեի, որովհետեւ մի բան է, որ դու ընդդիմադիր ես, դու կարաս անես 1000 հատ անպատասխանատու հայտարարություն եւ անպատասխանատու մեղադրանքեր հնչեցնես կառավարության եւ այլն։ Եթե որ դու դառնում ես իշխանություն, դու մի քիչ այլ անկյունից ես ամեն ինչ սկսում տեսնել։ Եվ ես վստահ եմ, որ այսօրվա պետական կառավարում ով եկել է նոր իշխանապողությունից հետո պետական կառավարման 90%-ը պատկերացում չի ունեցել ընդհանրապես նրա մասին ոնց է աշխատում պետական համակարգը, ինչ խնդիրներ կան պետական համակարգում, ինչ ռեսուրսներ կան եւ այլն։ Դրա համար անում են իրանք արել են բազմաթիվ խոստումներ եւ բազմաթիվ հայտարարություններ, որոնք իրականության հետ ոչ մի աղերս չունեն։ Հիմա իրանք եկել են եւ համոզվել են, որ իրանք չեն կամ չեն իմացել ինչ են խոսում կամ ուրեմն հատուկ են դա արել որպեսզի մարդկանց մեջ առաջացնեն ինչ որ դժգոհություն նախկին իշխանությունների նկատմամբ եւ այլն մարդիկ դուրս գան փողոց իրանց վերեն իշխանություն տան բայց հիմա իրանք այդ խոստումների տակ մնացել են այսինքն եթե դու հայտարարում ես որ դու չգիտեմ միլիարդավոր դոլարներ կոռումպացված գումարներից կվերադարձնես Հայաստան իսկ հետո նույնիսկ միլիոն դոլար չես կարողանում վերադարձնես կամ ինչ որ հեքիաթային կամ ինչ որ մի հատ չգիտեմ, մեկին բռնում ես, մի հատ շենք ես խլում մոտից ու հայտարարում ես, որ դու կոռուպցիան հաղթարել ես, եւ երկրում կոռուպցիա չկա, մարդիկ այդքան ապուշ չեն իրականում։ Իրանք կարող է սկզբից հավատան, բայց հետո ժամանակ կանցնի, հա, եւ իրանք կհասկանան, որ ասենք մեծ տարբերություն չկա սրանց ու նրանց մեջ, էլի իրականում։ Ու դժգոհությունը կսկսի աճել, իրանք վարկանիշը կսկսի ընկնել եւ իրանք ստիպված կլինեն ուրեմն կամ թողել իշխանությունը գնալ, կամ էլ կվերածվեն նույն այն հին համակարգի, որի դեմ մարդիկ դուրս եկան փողոց, հա։ Ինքնակամ կթողնեն այսօրվա իշխանությունները։ Ինձ թվում է, այո, կթողնեն, երբ որ կհասկանան, որ չեն կարողանում ուղղակի պարզապես, այսինքն խնդիրները իրենց այնքան կգուտակեն ու կհասցնեն ինչ-որ մի մակարդակի, երբ իրենք կհասկանան, որ այդ բերրի տակ իրենք չեն դիմանում պարզապես։ Շնորհակալություն զրույցի համար։ Շնորհակալ։